Կարևոր մի բան կա, պետք է նկատի ունենալ, Ձյակոնովը այնքան անկեղծություն ունեցավ, կյանքի վերջում գրեց հիշողություններ, որը հենց հիմա դրված է Մոսկվայի պետական համալսարանի կայքէջում, ՄԳՈՒ-ի կայքում, կոչվում է «Վասպամինանիե», հիշողություններ, որտեղ խոստովանում է, որ մի շարք բաներ գրել է պատվերով։ Նույնիսկ գրել է «Իստորիա Միդիի», Մարաստանի պատմություն գիրքը, որի նախաբանում բան է կարդում, որ մազերդ բիզբիզ է կանգնում, ասում է՝ Մարաստանը խաղացել է բացառիկ կարևոր դեր ադրբեջանական ազգի ձևավորման գործում։ Формирование азербайджанской нации, նույնիսկ народը չի ասում, էլի։ Հիմա տեսեք, այդտեղ խոստով ես շատերին որ ասում եմ, ասում եմ, չի լինում այդպես, այս մարդը, նայեք, 64 թվին տպել է, ծախվել է, իսկ եթե մարդը ծախվում է մի անգամ, երկրորդ, երրորդ, չորրորդ, հինգերորդ էլ կարող է ծախվի։ Ասում են, չէ, ինչ ես ասում, մանավանդ ես հասկանում եմ, երբ որ մարդը ուսուցիչն է, հոգևոր ուսուցիչը, շատ դժվար է, բայց երբ որ ինքը իր ձեռքով գրեց եւ հիմա ասում է Մոսկվայի պետական համալսարանի կայքում դրած է, կարող եք բացել, ինքներդ կարդալ։ Ինքը խոստովանեց, որ պատերազմից հետո Ստալինը փակել էր մեր բաժինը սիոնիզմի մեջ մեղադրելով ընդ որում, որտեղ ինքն էլ հրեական ծագում ուներ, ասում է, սոված էինք, եղբայրս եկավ իր ընկերոջ հետ, ասին Ադրբեջանի ակադեմիան պատրաստ է լավ վճարել, որ իրենց պատմությունը հնացնենք, եւ իրենք արել են։ Հիմա տեսեք, արդեն բարոյականության սկզբունքը ջնջվեց։ Դրանից հետո ինքը գրեց «Предыстория армянского народа», որ մերոնք ոգևորված անգլերեն էլ թարգմանեցին, հայերի եկվորության տեսությունը, որ համարվում էր Ուրարտուի վերջում է, մի 600 տարի են կողմ տարավ, բայց էլի հայերը եկվոր են, բայց 12-րդ դարում։ Չնայած դրանից հետո հայասա կար, իսկ հայասան 15-13-րդ դարերը։ Երրորդ հազարամյակում մենք ունենք Արմանի թագավորությունը, որը Քրիստոսից առաջ 24-23-րդ դարերում է հիշատակում, իսկ առաջի պետականությունը, որը հենց մեր առաջին է, դրա համար 5000-ամյա եւ 20-ամյա հենց այս պատկերագիրքը ես վերնագրեցի, Արատտա երկիրն է, որ հիշատակվում է Քրիստոսից առաջ 28-27-րդ դարերում, երրորդ հազարամյակի առաջին կես։ Շումերական աղբյուրներում բազմաթիվ տեքստեր կան, իսկ Արատտա, Արարատ, կարծում եմ նույնիսկ մասնագետ լինել պետք չէ հասկանալու համար, որ Սարսափել է, որ փաստորեն որոշ գիտնականներ, ովքեր որոշ հեղինակություն ժամանակին ունեցել են, իրենց որոշակի աշխատություններով կարող են էլ ավելի խճճել իրավիճակը եւ ազդել։ Քաղաքականը ես կուզենայի ասել ժամանակի մեջ, եթե չենք տեղավորում, շատ արագ ասեմ։ Հա, ուրեմն Ուրարտուի պատմությունը շատ ուժեղ ենթարկվել է քաղաքական ճնշման։ Մենք գիտենք հստակ եւ հրատարակվել է նաեւ Պիոտրովսկու խոստովանությունը, որը նրա շատ այսպես հարգելի հետևորդներից, մեր լավագույն գիտնականներից Սիմոն Հմայակյանը հրատարակեց եւ հրատարակվել են մեր գիտնականների ուրիշ տեղեկություններ եւս, որ ժամանակին Ստալինը հրավիրելով հայ գիտնականների ուղղակի բան էր անում, որ այդ ուրարտացիները վայրենի նվաճող բարբարոս, դուք հայերդ աշխատավոր նորմալ ժողովուրդ եք, դուք կապ չունեք Ուրարտուի հետ։ Եվ մենք ունենք, որովհետև Ուրարտուի